Նախագահ հարգելի խորհրդարան, տեխնատուի հետ կապված ես կարծում եմ մենք քննարկել ենք խմբակցում եւ դրական վերաբերմունք ունենք, հատկապես որ աշխատանքային փորձ ունի, բայց կարծում եմ պատահարի թե մուն խնդրարկայի մասին խոսել, որովհետեւ նորից եմ կրկնում, մենք միայն միմյանց համար չենք խոսում, մեր ընտրողները մեզ հետևում են եւ իհարկե կոռուպցիան այն երևույթներից է, որը որևէ երկրում արմատախիլ արված չէ, բայց կան բազմաթիվ հասարակություններ, պետություններ, որտեղ այդ երևույթը չի հանդուրժվում։ Դժբախտաբար տարբեր պատճառներ կան դրա համար, մեր հասարակությունը ըստ էության այդ երևույթը մի կողմից դատապարտում է, մյուս կողմից դեռ հանդուրժողական վերաբերմունք կա։ Եվ իհարկե ճիշտ է նշում մեր տեխնատուն, որ նաև դա կապված է ոչ միայն իհարկե կրթության հետ, այլ նաև շատ ուրիշ այլ պատճառներ կան, որոնք ժամանակի ընթացքում համոզվածում կլուծվեն։ Կոռուպցիայի դեմ պայքարը եւ այս հանձնաժողովը, այսինքն այն փրկարար փայտիկը, որ մենք հանձնաժողով ստեղծեցինք, կոռուպցիան պիտի արմատախիլ արվի։ Ինքը հանձնաժողովը կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է կոչվում եւ այդ կանխարգելման պրոցեսում մեծ դերակատարում ունի ոչ միայն հանձնաժողովը, այլ նաև բոլոր այն մարդիկ, որոնք այս կամ այն չափով ընդգրկված են կառավարման համակարգում, կլինի դա օրենսդիր իշխանություն, դատական իշխանություն, տեղական ինքնակառավարման մարմիններ, եթե այս ոլորտներում ընդգրկված մարդիկ չգայթակղվեն ու կոռուպցիայով չզբաղվեն, կոռուպցիան արմատախիլ կարվի ինչ-որ չափով։ Եվ ճիշտ էր նշված, վերջերս մեր մամուլում ես ընթերցեցի, չեմ ուզում հեղինակի անունը հոլովեմ, որ ասեց, այո, համակարգային կոռուպցիան Հայաստանում վերացվել է, բայց այն կրում է համատարած բնույթ։ Սա իրոք այս մտքի տակ հիմք կա եւ մենք մեր աչքերը չպետք է փակենք դրա վրա։ Կոռուպցիան դեռևս Հայաստանում կրում է համատարած բնույթ։ Եվ անհանդուրժողական մթնոլորտը եթե լիներ, այդ համատարած բնույթը չէր լինի։ Բայց ինչպես ասում են, ձուկը փթում է գլխից, եւ մենք պիտի շատ պահանջկոտ լինենք միմյանց նկատմամբ ու բոլորեն կադրերի նկատմամբ, որոնք կառավարման համակարգում են հայտնվում, որովհետեւ երբ որ վարչապետը ասում է, որ համակարգված կոռուպցիա չկա, շարունակում, ասում է, որովհետեւ ես կոռուպցիայով չեմ զբաղվում։ Ճիշտ է ասում։ Որովհետև նախկին համակարգված կոռուպցիան լրիվ այլ կառուցվածք ուներ։ Եվ այն այլանդակությունը, որը կար Հայաստանում, որի պատճառով նախորդ իշխանությունները քշվեցին իշխանությունից, պատճառը այդ համակարգված կոռուպցիան էր նաև։ Բայց ես կուզենամ խոսել այլ հարցի մասին, որը կոչվում է քաղաքական կոռուպցիա, որտեղ մեր տեխնատուն նաև զբաղվելու է կուսակցությունների հետ կապված հարցերով։ Մենք դեռևս խնդրում եմ, ներողություն եմ խնդրում քաղաքացական պայմանագրի կուսակցությունից, բայց իմ համոզմամբ այն քաղաքական կուսակցները, որոնք դի կազմեն քաղաքական համակարգի առանցքը, մեր պետությունում նորեն ձևավորվում, նրանք դեռ կայացած չեն։ Մենք չունենք դեռ կայացած կուսակցություններ, որոնք կարան երաշխավորեն քաղաքական համակարգի հաջորդայնությունը, որոնք կարան երաշխավորեն քաղաքական համակարգի այն որակը, որը սպասարկում է հասարակությանը։ Այդ առումով շատ կարևոր է, թե մենք ինչ կուսակցություններ ենք մեր հանրությունում ձևավորում եւ նրանք ինչ են իրենցից ներկայացնում։ Եվ այդ առումով պետք է ցանկացած պրակտիկա, եթե չունի տեսություն, ինքը արդյունավետ չի։ Կուսակցների մասին տեսությունը պահանջում է, որ կուսակցների գործնեսլի թափանցիկ։ Այդ թափանցիկությունը վերաբերում է ընդամենը նրանց ֆինանսական հաշվետվությանը։ Այլ թափանցիկություն կուսակցությունը չունի։ Հաջորդ երկու պահանջը, որը կուսակցները ներկայացնում է տեսությունը, դա այն է, որ կուսակցությունը պիտի ազատ լինի արտաքին ճնշումներից եւ ներքին ճնշումներից, որոնք են դրանք։ Արտաքին ճնշումը, երբ կուսակցությունը ֆինանսավորվում է արտաքին աղբյուրից, կամ պետությունն է ինչ որ ձևով լծակներով, դες նկատիչն եմ օրինական ֆինանսավորումը խառնվում կուսակցների գործերին, այսինքն գնում նրանք, որը նախկին համակարգը դա շատ հաջողությամբ կատարում էր, այդ կուսակցեն համարելով հաճախորդներ։ Մենք այդ ցավից պետական առումով ձեռք ազատվել ենք, այսօր պետությունը չի ներխուժում կուսակցների գործնեության մեջ, բայց արտաքին ֆինանսավորումը կուսակցներ Հայաստանում կան,
բոլորը ենթադրում են դրանք որոնք են, բայց կոնկրետ փաստերով չեն խոսում։ Ես կարծում եմ հանձնաժողովի ֆունկցիաների մեջ սա մտնում է։ Համոզվել, ինչ աղբյուրներից են ֆինանսավորվում որոշ կուսակցություններ Հայաստանում, որտեղ նրանց ֆինանսավորման միակ աղբյուրը պիտի լինի Հայաստանի քաղաքացին եւ ուրիշ ոչ ոք։ Քանի դեռ կուսակցությունը չի ֆինանսավորում Հայաստանի քաղաքացին, այդ կուսակցությունը Հայաստանի պետության համար լինելու է փորձանք, պատուհաս, հարցեր առաջացնող, ոչ թե հարցեր լուծող։ Մենք նման կուսակցություններ մեծ ու փոքր ունենք, որոնք ֆինանսավորվում են օրենքից դուրս եւ ըստ էության գործում են օրենքի դեմ։ Հաջորդ վնասը, որը կուսակցությունը կարա ունենա ու չկայանա, դառնա թայֆա։ Երբ որ կուսակցությունը ֆինանսավորվում է մի անհատի կամ մի խումբ մարդկանց կողմից, սա էլ մենք ունենք։ Մարդ վանով կուսակցներ կան Հայաստանում։ Եվ եթե մենք այս հարցում չդիտարկենք կոռուպցիայի վերացումը, մենք չենք ունենա քաղաքական առողջ համակարգ։ Եվ քանի որ դուք զբաղվելու եք կուսակցությունների ֆինանսավորման հարցերով, ես խնդրեի, որ դուք մեծ ուշադրություն դարձնեք հանձնաժողովում և օգնեք մեզ ասպարես, ջրերես հանել այդ քաղաքական կոռուպցիայով զբաղված քաղաքական ուժերի, որոնք դառնում են այս կամ այն պետության գործակալը Հայաստանում, կամ դառնում են այս կամ այն ցնդաբանությունների, ուրեմն ջատագովը Հայաստանում, որով խարխլում են պետությունն ու հասարակական անդորը։ Սա շատ լուրջ հարց է, և մենք պիտի սրան մեծ ուշադրություն դարձնենք, և կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը շատ կներեք, չպիտի վերածվի բյուրոկրատական մի հատ հիմնարկի, որը թղթեր է ստանում, թղթեր է վերլուծում, հաշվետուստներ է տալիս, արդյունքում պիտի լինի փաստ։ Փաստ պիտի լինի, և այդ թվում հատուկ ես ուշադրություն հրավեր մեր հասարակության ևս։ Պատահական չի, որ դահլիճը էս մարդ, էս մասը, որը ներկայացնում է Նիկոլ Փաշինյանի և նրա քաղաքական ուժը ներկա է, և պատահական չի էս դահլիճի դատարկ աթոռը, որը ներկայացնում է Սերժ Սարգսյանին և հանրապետական կուսակցությանը, Ռոբերտ Քոչարյանին և դաշնակցության կուսակցությանը, պատահական չի, որ իրենք հիմա դատարկ են, որտեղ իրանց ֆինանսավորողներին էս հարցերը չի հետարքրում, որտեղ իրանց ֆինանսավորողներին պետությունը չի հետարքրում, որտեղ իրանց ֆինանսավորողներին հայ ժողովուրդը չի հետարքրում, որտեղ իրանց ֆինանսավորողները այլ նպատակներ ունեն։ Եվ սա բաց երևում է, եթե այս կուսակցությունները ֆինանսավորվեին Հայաստանի քաղաքացիների կողմից, նրանք հիմա այստեղ նստած կլինեին։ Այս շատ լուրջ խնդրեմա։ Եվ եթե այս մարդիկ ամեն օր ուզում են ասեն, որ դուք որ մեզ քշեցիք իշխանությունից, խափվել եք, որովհետև նոր եկածները մեր նման են, մենք իրենց նման չենք։ Մենք չենք խափում, մենք չենք թալանում, մենք կարող ենք սխալ ենք աշխատում, կարող է վատ հարցեր ենք, կարող է, ես չեմ ասում, մենք պիտի հայ ժողովրդի երջանիկ լինի, որ մենք ենք իշխանությունը, բայց մենք չենք խափում մեր ժողովրդին, մենք մեր ժողովրդին արկածախնդրության չենք տանում, մենք անում ենք այն, ինչ որ կարող ենք, և հնարավոր ամեն ինչ չի, որ լավ ենք անում։ Եվ այս առումով ես կարծում եմ, որ այս դատարկ աթոռները քաղաքական կոռուպցիայի հետևանք են, և սա շատ լուրջ խնդրեմա մեզ համար։ Եվ ուզում եմ մեր ժողովրդին հավաստիացնեմ, որ մեր պայքարը նորմալ պետություն ստեղծելու, առողջ հասարակություն ստեղծելու, համերաշխ հասարակություն ունենալու, իհարկե ուղղորդվելու է կոռուպցիայի դեմ պայքարով, և այդ պայքարը կարա լինի առողջ, արդյունավետ, եթե ինստիտուցիոնալ է, և մենք այդ բոլոր համապատասխան ինստիտուտները ստեղծում ենք, և հակակոռուպցիոն դատարաններ, հակակոռուպցիայի դեմ պայքարի ամեն ինչ ժամանակի մեջ, ես կարծում եմ մենք լուրջ հաջողություններ ենք ունենալու, և ձեզ էլ հաջողություն եմ մաղթում ձեր նոր աշխատանքում։ Շնորհակալություն։